beraber mi kanka manken? Normal. Sie haben aber bitte dann zu sehen. Ah, sakın sana onları borokman vol. Sen onu istakınla. Ինչե՞ ցնող նե բորկում են որ իրենց երեխաները մանուկները այգում քայլում են եւ նման տեսարանի հետ են բախվում։ Դե արդեն մի քիչ ցիգուն չի։ Այս դեպքում ի՞նչ անեմ սիրալին։ Դեպքում նա խոշոր ցուկ չար են։ Հանգամանքին շատ նորմալ, չգիտեմ, սիրալ զուկեր են, բնական է։ Ամեն շապ մեջ գեղեցիկ է։ Շատ նորմալ եմ ասում, չգիտեմ։ Իսկ շատերը բորկում են դեպի հաճը, որ կողքի դեպքան նայում։ Չէ, ես նորմալ եմ նայում դրան։ Սիրահար զույգեր են ու ճիշտ է դրա հատուկ տեղը կա, բայց շատ նորմալ է, երբ մարդիկ իրար սիրում են ու հատուկ տեղը որտե՞ղ։ Դե նկատում եմ սիրահարների այգին դեպքում օրինակ։ Իսկ դուք ցեղակ եք, որ սիրահարների այգում խոսակցություն կա, որ այնտեղ արգելելու են զույգերի համար վրա։ Օ, չէ, չգիտեմ։ Հասեք։ Մենք ենք երեխա ժամանակ փակվել ենք, բայց դեստեղ ոչ երեխա չլինի։ Նստարանը, ծարի տակ, միշմութը դաստը, դեպիս դասուտները պիտի համբուրես։ Բայց այսօրվա օրը անհարմար է։ Ինստիտուտի դիմաց նստում հարփերում են։ Ոչ մեկին աշխի չի նա, մի քիչ անհարմար բան է։ Մեր հայացքի սազական չի։ Սովորական։ Բայց մենք որ չեմ սիրում կամ շատ եմ սիրում, այլ սովորական դրա։ Դուք ինքերի ունեք։ Ոչ։ Շատ բան։ Ինչու՞։ Չեմ կարծում, որ արդեն Հայաստանում ուտքագործել, չգիտեմ, այդ եվրոպական հասել ենք, հա, դրան, որ կարող ենք տեսնել ու վերաբերվել դրական։ Այսինքն դա կարող է զարգացնել, նպաստել այլասերվացության տարածմանը։ Չի կարծում այլասերվացության, այդ ամեն դեպքում դեղա իմ համար։ Դեն ավանդույթների խախտում գուցե։ Չէ, ավանդույթների չէ, ուղղակի աչքի համար դա։ Բողոքներ կան, որ աչքի համար տհաճ է եւ այլն, դրա համար տեղեր կան։ Բնականաբար յուրաքանչյուր երևույթի համար նախատեսված տեղեր ունենք այսօր, բայց այնուամենայնիվ դրանք փորձումներ են, որ գուցե եւ կարելի է դրան նեյտրալ վերաբերվել։ Փարիզը հենց մեծ համբավ ունեցավ զուտ փողոցային համբույրներով։ Գուցե մի օր էլ Հայաստանին այդ ամենի չէ պատի։ Դուք ինքներ ունեք։ Ոչ։